Այսօր վարչական դատարանը մերժեց հայոց համազգային շարժում կուսակցության ներկայացրած հայցն ընդդեմ Երևանի քաղաքապետարանի կայացրած որոշման, որով արգելվել էր սեպտեմբերի 17-ին հանրահավաք անցկացնել ազատություն հրապարակում։ Իդեպ դատավորը հենց սկզբից արգելեց դատական նիստի նկարահանումները։ ՀՀՇ կուսակցության շահերի պաշտպան Վահե Հովսեփյանը ի սկզբանե մեծ ակնկալիքներ չուներ այս դատարանից։ Չունեմ ակնկալիք։ Ինչքան էլ որ ասում եմ ակնկալիք չունեմ, բայց ամեն դեպքում դատարանը մնում է դատարան։ Այսինքն կանխավ գիտեին, թե ինչ որոշում է կայացնելու վարչական դատարանը։ Հավանաբար քաղաքապետարանի ներկայացուցիչ Լուսինե Ստեփանյանն էլ կանխատեսում էր այդ որոշումը, եւ թերևս դա էր պատճառը, որ մեծ ջանք չէր գործադրել իրենց հիմնավորումները ապացուցելու համար։ Այդ դեպքում հասկանալի չէր, թե ինչու էին դիմել դատարան, եւ այն էլ ոչ բավարար չափով պատրաստված։ Այդուհանդերձ մոտ 2 ժամվա ընթացքում դատարանը լսեց կողմերին, եւս 2 ժամից էլ հրապարակեց կանխատեսված որոշումը։ Փաստաբան Վահե Հովսեփյանը Ազատություն ռադիոկանալին փոխանցեց, որ պայքարը շարունակելու են։ Այս որոշումը կբողոքարկեն Վճռաբեկ դատարանին։